որպեսզի մասնակիցները զբաղեցնեն իրենց տեղերը, շնորհակալություն։ Ողջույն եւս մեկ անգամ բոլոր մասնակիցներին։ Ինչպես նշել ենք սկզբում, մեզ հետ է արդեն Արամ Փախչանյանը, շնորհակալություն, որ այստեղ եք մեզ հետ։ Եվ այն մասնակիցների համար, ովքեր նոր են եկել, նշեմ, որ յուրաքանչյուր թիմ ունի 10 րոպե ժամանակ ներկայացնելու համար եւ 10 րոպե հարց-պատասխանի։ Եթե պրեզենտացիան տևում է ավելի կարճ, այդ րոպեները գումարվում են հարց-պատասխան փուլին։ Եվ երկրորդ հատվածի առաջին թիմը, որը կներկայանա, Bot Teacher Նինել Գասպարյան, համեցեք։ Բարև ձեզ,
ես Նինելն եմ, ուսումնական բոտի լեզվի մասնագետ եմ։ Բոտ այսօր ձեզ ներկայացնելու եմ բոտ խորհրդատուին, ով կսովորեցնի ձեզ, թե ինչպես արագ մտածել։ Ուսանողությունը մասնագիտական գրականություն կարդալուց բախվում է մի շարք խնդիրների, ինչպիսիք են մեծ տեղեկատվության մտապահումը, ընկալումը, ուշադրության բացակայությունը և ժամանակի կորուստը կարդացած նյութի վրա։ Ուսումնական հաստատությունները հիմնականում պարտադրում են, որպեսզի ուսանողը մտապահի զանգվածային տեղեկատվություն, և սա բավականին դժվար և ստրեսային պրոցես է։ Եվ որոշ ուսանողների մոտ սա ինքնագնահատման ցածր մակարդակի է հասցնում, քանի որ իրենք մտածում են, որ ունեն վատ հիշողություն, վատ ընկալողունակություն և վատ ուշադրություն։ Ինչպես լուծել այս խնդիրները։ Եկեք մի պահ պատկերացնենք, որ մենք բոլորս մեր հեռախոսներում ունենք մի հավելված, որը բոտ խորհրդատուի միջոցով ձեզ ամեն օր ուղարկում է վարժություններ և նամակագրության մեջ է մտնում ձեզ հետ։ Եվ այսօր այդ վարժություններից մեկը մենք կփորձարկենք, որի համար ես ձեզ պետք է խնդրեմ, որպեսզի փակեք ձեր աչքերը և մտապահեք գնումների ցուցակը, shopping list եք մտապահելու, այնուհետև բացելու եք ձեր աչքերը և հերթականությամբ այն բառերը, որոնք որ ես կասեմ, պատմության մեջ, դուք պետք է ճիշտ հերթականությամբ ինձ ասեք։ Գնացինք, փակում ենք աչքերը, ես կասեմ ձեզ, փակեցինք աչքերը։ Դուք կանգնած եք ձեր տան առջև և կաթ եք խմում։ Հանկարծակի դուռը բացվում է և հյուրասենյակում տեսնում եք մի վազող հավ, ձեռքին գազար։ Փորձում եք նրան բռնել, վազելով դեպի խոհանոց, բայց խոհանոցում ձեր ուշադրությունը շեղում է կապիկը, ով բանան է ուտում։ Զարմացած ուղղվում եք դեպի ննջարան, որտեղ ձեր երեխան թռչկոտում է պաղպաղակով լի տարայի մեջ։ Այնուհետև գնում եք ճաշասենյակ, որտեղ ձեր ընկերը գետնին ձիթապտղի յուղ է լցնում։ Իջեք աստիճաններով և բացեք ձեր աչքերը։ Որն էր առաջին բառը գնումների ցուցակում։ Կաթ, ճիշտ է, երկրորդը։ Հավ, գազար։ Բանան, պաղպաղակ։ Ձիթապտղի յուղ։ Կապիկ չենք գնի, չէ, երևի թե խանութից, հատկապես սուպերմարկետից, հիմնականում ուտելիքների։ Եկեք մի պահ տեսնենք այդ կաթ, հավ, գազար, բանան, պաղպաղակ, ձիթապտղի յուղ։ Կեցեք։ Որպեսզի հիշենք այսպես հեշտ հնարավոր է հիշել բավականին մեծ տեղեկատվություն, հա։ Եվ մենք այդ մեծ տեղեկատվությունը հիշելու համար ձեզ առաջարկում ենք բոտ խորհրդատուին, ով առցանց խաղային վարժություններ է պարունակում, որոնք մարզում են միտքը, արագ ընթերցանությունը և ուշադրության կենտրոնացումը։ Ինչպես է աշխատում ուսումնական բոտը։ Ուրեմն ամեն օր բոտը ձեզ ուղարկում է տարբեր վարժություններ, որոնք մարզում են ձեր հիշողությունը, երկու կիսագնդերը, ուշադրության կենտրոնացումն են զարգացնում և ընկալումն են զարգացնում, որը պարունակում է տարբեր տեքստեր։ Այստեղ մենք սրանք մեր արդեն մոդելավորված տարբերակներն են։ Առաջինը Շուլտեի աղյուսակն է, որ զարգացնում է տեսողության անկյունները։ Երկրորդը երկու ձեռքով պետք է նկարենք տարբեր պատկերներ, միևնույն ժամանակ լսենք տեքստ և երաժշտություն։ Սա զարգացնում է և հիշողությունը, և ուղեղի երկու կիսագնդերը։ Այնուհետև այբուբենն է, որը պարունակում է և պետք է բառեր ասեք և միևնույն ժամանակ տարբեր շարժումներ կատարեք, այնուհետև տարբեր պատկերներ է բոտը առաջարկում, ապա փակում է և դուք ճիշտ հերթականությամբ պետք է այդ պատկերները դասավորեք։ Սրանք տարբերակներից մենք ունենք մոտ 500, մեթոդը պարունակում է 500 վարժություն, սրանք մի քանիսն են, հա։ Մրցակցային շուկայում մենք ունենք նմանատիպ, ուրեմն հավելված, որը կոչվում է Readlex, սա նույնպես առաջարկում է խաղային վարժություններ, զարգացնելու թե հիշողությունը, թե ընկալումը, թե ուշադրության կենտրոնացումը, բայց մեր պարագայում մենք տալիս ենք անհատական մոտեցում, այսինքն ուսանողի առաջընթացի վրա հաջորդ վարժություններն են առաջարկվում։ Մենք չենք տալիս նույն վարժությունը երկրորդ անգամ, եթե զգում ենք, որ պրոգրեսը բավականին լավ է ուսանողի մոտ։
Մեր առաջին տարբերակը լինելու է անգլախոս հասարակության համար, այդ իսկ պատճառով մենք որոշել ենք, որ մեր թիրախային շուկան առաջինը լինելու է ԱՄՆ-ի ուսանողությունը։ Ներկա պահին ԱՄՆ-ի քոլեջներում սովորում են 20 միլիոն ուսանողներ, որոնցից 10 միլիոնը հետաքրքրված է կրթական հավելվածներով։ Հենց այս 10 միլիոնից մենք ակնկալում ենք այն տոկոսը, որ ներգրաված կլինի մեր կրթական բոտ հավելվածում։ Բիզնես մոդելը ֆրեյմի մոդելով է լինելու, այսինքն օգտատերը օրական մինչև 4 վարժություն է կարողանալու անել, այնուհետև եթե ցանկանա ավել վարժություններ, պետք է դառնա պրեմիում հաճախորդ վճարելով $5 կամ $50 տարեկան, $5 ամսական կամ $50 տարեկան։ Գաղափարը ծագել է 2020 թվականին, մենք նշեմ, որ ունենք կրթական կենտրոն, ուսուցման կենտրոն Small Oxford-ը, որտեղ որ սովորեցնում ենք արագ ընթերցանություն, եւ գաղափարը ծագեց 2020 թվականին, երբ մենք առցանց վարժություններ էինք անում, դասեր էինք անցկացնում երեխաների հետ։ Այսօր 1 տարի անց մենք արդեն ունենք 30 դիզայն արված վարժություններ, ինչպես արդեն նշեցի, մեթոդում կան 500 վարժություններ։ Այդ 30 վարժությունները բավարար են, որպեսզի առաջին տարբերակը հանձնենք եւ 4-ից 6 ամիս հետո մենք նախատեսում ենք, որպեսզի հանձնենք առաջին բետա տարբերակը։ Այնուհետև 1 ամիս կթեստավորվի եւ արդեն կթողարկվի։ Բյուջեն, որը նախատեսված, որը կտրամադրվի մեզ, նախատեսում ենք գործառնական ծախսերի վրա վատնել եւ մարքեթինգի, չնայած որ կարծում ենք, որ մարքեթինգը 20%-ը բավականին քիչ է տվյալ պահին մարքեթինգային ծախսերը անելու համար։ Սա մեր թիմն է, որի հետ արդեն բավական երկար ժամանակ աշխատում ենք եւ հուսով եմ հավատացած եմ, որ այս ծրագիրը նույնպես մենք կյանքի կկոչենք։ Եվ շնորհակալություն։ Ես մի հատ հարցել եմ երևի թե որ խնդրեմ հստակ կձևակերպեք, ասենքն դուք ավելի շատ մեզ ներկայացրեցիք մեթոդ, կարծես թե տպավորությունը այդպեսին էր, այլ որպես պրոդուկտ, հա, ինչպիսին է ձեր պրոդուկտը եւ ինչ եք առաջարկում որպես պրոդուկտ, ոչ թե որպես մեթոդ, որովհետեւ մեթոդը կարող է կիրառվել, հա, տրեյնինգ սենտրում, բայց դուք այստեղ ներկայացնում եք ընկերություն, պայմանական ասած կամ թիմ, որը պետքա շուկա հանի պրոդուկտ, այ որն է պրոդուկտը, ինչպես եք դա վաճառելու, ովքեր են ձեր հիմնական customer-ները։ Սա կրթական app է լինելու, հա, կրթական հավելված է լինելու, որը նախատեսված է յուրաքանչյուր անձի համար, ով կցանկանա ինքնակրթվել եւ մարզել միտքը։ Այսինքն ինքը app-ի տարբերակով է լինելու Android եւ iOS ծրագրերում, հա։ Դուք կարծում եք, որ պատրաստ կլինի այդ անձը անհատը, ծնողը, չգիտեմ, հա, ու մենք վերցնում, ասենք թե վճարովի app գնել, որովհետև ձեր եկամուտ չէ, պետքա գեներացնեք, հետևաբար եկամուտ գեներացնել նշանակում է, որ app-ը պետքա լինի վճարովի, այդ հարցադրումները դիտարկել եք, չեք դիտարկել, շուկան ուսումնասիրել եք, գծել եք ձեր roadmap-ը, շուկա դուրս գալու։ Այո, շուկան հետազոտվել է, հա, եւ հենց Ամերիկայի ուսանողության, ԱՄՆ-ի ուսանողության վրա ենք արել այդ research-ը, եւ այդտեղ անգամ մենք հաշվի ենք առել, թե ինչքան է պատրաստ, ուսումնասիրել ենք, թե ինչքան է պատրաստ ուսանողը վճարելու կրթական app-երի համար։ Դա մոտավորապես կազմում էր $3.99-ից մինչև $5 սահմանները։ Այդ դեպքում օրինակ, եթե հաշվարկները հա նախնական արեք, ինքնածախսի հարցը, որ կետում է լուծվում եւ որտեղից է սկսում գեներացվել ձեր եկամուտը։ Մոտավորապես ծածկածախսումը սկսվում է 1 տարի, 1.5 տարի հետո մեր հաշվարկներով, հա, ըստ շուկայի հետազոտության սկսվում է 1.5 տարի անց։ Մի հարց տամ։ Տեսեք, այն մեթոդները, որ դուք օգտագործում եք, խոսքը վարժությունների մասին չի, միգուցե վարժությունները իսկապես դուք ինչ-որ դիզայն եք արել, եզակի վարժություններ, որ ոչ ոք չգիտի, բայց մեթոդները, որոնք դուք ոնց մասին դուք խոսեցիք, իրենք բավականին հայտնի են։ Հայտնի օրինակ, որ հիշողության մրցույթների բոլոր մասնակիցները այդ նույն մեթոդներն են օգտագործում։
Ինչ է կարծում, ինչու դրա հետ մեկտեղ աշխարհում արկա մոտ 5 միլիոն էփերից միայն մեկն է, որ այդ մեթոդների կիրառմամբ էփ է ստեղծել, որն է պատճառը։ Մարդիկ չեն հասկանում։ Մեկը չէ, Դուք ասեք մեկն է։ Relax-ը նման է Merinin, բայց կա նաև Mind Valley, որը որ առաջարկում է արդեն դասատուի հետ, այսինքն դուք նախապես ուսուցչի հետ պայմանավորվում եք եւ ուսուցչի հետ վարժություններ եք կատարում, որտեղ որ արդեն տարբեր ոլորտներ է իր մեջ ներառում, ոչ միայն արագ ընթերցանություն, այլ նաև շատ ուրիշ մեթոդներ, հա, լեզվի հետ կապված, մենթալ թվաբանության հետ կապված եւ այլն եւ այլն։ Բայց իրենք նորից եմ կրկնում, բոտի հետ չեն համագործակցում, այսինքն բոտը չի, հա, նամակագրության մեջ մտնում, այլ կոնկրետ դուք պետք է պայմանավորվեք ինչ-որ մի անձի հետ եւ իր հետ անեք առաջադրանքը։ Եթե մենք խոսենք ընդհանրապես նման ծրագրերի մասին, որտեղ ասենք հիմա նմանի գնացինք, ես հիմա App Store-ում տեսա արդեն բավականին շատ։ Կա speed training, կա learning counting, speed reading, եւ այլն։ Ինչ որ տես տարբեր բաներ, logic like, ինչ որ տարբեր բաներ կան, որոնք ընդհանրապես զարգացնում են ուղեղը։ Հիմա հարցը հետեւյալն է. ձեր դուք փորձելու եք բոլորին հաղթել ուղակի ծածկելով ամեն բան։ Չէ, տեսեք, իրականում մեզ մոտ մեր առավելությունը այն է, դուք այդտեղ եթե տեսնեք, իրենք ուղակի խաղեր են առաջարկում։ Մեր պարագայում ինքը բոտն է աշխատում, այսինքն բոտը տալիս է տարբեր վարժություններ։ Հա, բայց դուք ինչ եք համարում դա առավելություն։ Որովհետև ձեր ընտրած թե ինչ է ձեզ պետք, ձեր ընտրած ուղուց դա տանում է մնացած ճանապարհները, հա։ Այդ ինչպես relax-ը, ինքը ուղակի դուք առօրյայում մտնում եք, խաղեր եք խաղում ու զարգացում չկա։ Բոտի պարագայում, մեր ծրագրի պարագայում մենք ունենք տարբեր վարժություններ, որոնք որ առաջարկվում է ըստ ուսանողի պրոգրեսի։ Այսինքն, եթե օրինակ մենք այսօր լավ արեցինք հիշողության վարժությունը, հաջորդ օրը այդ հիշողության վարժությունը նույն մակարդակի վրա չի լինում։ Օրինակ elementary չի լինում, ինքը արդեն դառնում է, ենթադրենք, միջինից այդ սկսնակից մի քիչ ավելի բարձր։ Հիմա մատ ուրիշ հարց տամ, էլի բոլորին դիմեմ։ Այս դալիճում ով է ձեզանից վերջին մի ամսվա ընթացքում կատարել տարբեր վարժություններ, գիտակցաբար ուղեղը զարգացնելու ուղղությամբ։ Կան։ Մի օքի գտանք, չկան։ Ես ասեմ, ես ժամանակին 3 ամիս հաճախել եմ արագ ընթերցելու դասընթացներ։ Իմ կյանքի ամենացավոտ դասընթացն է եղել, շատ ծանր, շատ։ Ինքը ահռելի ռեսուրս է տանում, շատ հոգնեցնող է։ Ես զուտ գնում եմ, որտեղ այսպես նպատակ է դրել իմ առջև ամեն դեպքում հասնել արդյունքի։ Եվ այդ արդյունքի ես հասա ու երբեք դա իրականում այդ նույն արդյունքը չկիրառեցի։ Ես հիմա ավելի արագ եմ կարդում, քան նախկինում, բայց այն մակարդակը, որին ես հասա, ինձ չհետաքրքրեց այլևս, սպորտային մակարդակ էր մի ինչ-որ։ Ասածս այն է, որ իմ զգացողությամբ եւ ընդհանրապես հոգեբանների վկայությամբ ուղեղի զարգացման վարժությունների մեծամասնությունը բավականին տհաճ են մարդկանց համար։ Եվ այդ խաղերը ավելացնել, այդ գլուկոզը ավելացնել արված այնց նրա համար, որպեսզի մի քիչ ոնց որ այդ դառնությունը քաղցրացվի։ Ես դրա համար եմ հարցնում, դուք համոզված եք, որ այդ բոտին մարդիկ կսիրեն, որ այդ բոտի ուղարկած իրանք ասեն, վայ, ինձ լավն է ուղարկել, մա սա էլ անեմ, ոյ, չի ստացվում, բայց անեմ, բոտն է ախր ուղարկել, շատ լավն է, հեսա չի ստացվում, մեկ անեմ, բայց հիմա լրիվ ուրիշ վարժություն է, սա լրիվ ուրիշ բանի համար է, բայց սա էլ չի ստացվում, բայց մեկ կապտի անեմ, այդպիսի մարդիկ շատ գիտեք։ Տեսեք, մենք հիմա մոտավորապես ունենք 80 ուսանող ներկա պահին, հա, որոնք եւ on-line տարբերակով են եւ առկա տարբերակով։ Բնականաբար, հատկապես մեծերի մոտ, մեծահասակների մոտ, հավատացեք, 2 անգամ են կուրսը վերցնում, կուրսը, ասեմ, 48 ժամ է։ Բնականաբար կա ինչ-որ մի տարիք, հա, 12 տարեկանից հետո, որ մեր ուղեղը կաղապարվում է ու յուրաքանչյուր բան բավական դժվարությամբ ենք ընկալում, հատկապես լեզու սովորել եւ այլն եւ այլն։ Այս պարագայում իրենք երկրորդ կուրսը վերցնում են ու ինչ-որ մի արդյունքի հասնում են։ Բնականաբար այն արդյունքին չեն հասնում ինչ-որ օրինակ ավելի փոքր երեխաները, հա, վերցրած 10 տարեկան, 12 տարեկան, բայց իրենք նորից իրենց սահմաններում փորձում են այդ պրոգրեսը գրանցել։ Ու ես ասեմ, որ այստեղ արագ ընթերցանությունը, չնայած դուք արդեն անցել եք կուրսը, երևի ավելի լավ կպատկերացնեք, արագ ընթերցանությունը մի քիչ թյուր
այսպես ասած տերմին է, ես չեմ սիրում այդ արագ ընթերցանություն ասվածը, սա ավելի շատ մտքի զարգացման ինչ որ խաղային ֆորմատ է, որտեղ որ երեխաները, մեծահասակները անում են, որպեսզի զուտ ինչ որ տեխնիկա սովորեն առօրյայում օգտագործելու համար, թե հիշողությունը լավացնելու, հիմնականում հատկապես այսօր գնում ենք դեպի սպիչերի, հա, բոլորը public speech օրինակ Հայաստանում այդքան էլ լավ զարգացած չէ, բոլորս այդ խնդիրը ունենք, հա, կանգնել հանրության դեմ ու խոսել։ Սրանք այն տեխնիկաներն են, որոնք օգնում են, որպեսզի գոնե դրան տանի, հա, որ կարողանանք ավելի վստահ խոսել, ավելի արագ մտածել։ Որպես շատ հարցեր չտամ, իմ ասածը հետևյալն է։ Ունեք արդյոք դուք որևէ փորձ, գոնե 1-2 վարժությամբ, բայց լայն քանակի մարդկանց, մեծ քանակի մարդկանց ներգրավվածությամբ, որ տոկոսն է մնում, ասենք, շարունակում կատարել վարժությունները մի 4-5 վարժություն հետո։ Խոսքը այնպես չի, որ ընտրանին չի, որ եկել են ձեզ մոտ եւ դուք իրենց հետ աշխատում եք։ Լայն, ասենք, մի 1000 հոգու ուղարկեք, մի 500 հոգու։ Եվ տեսնեք այդ 500 հոգուց ինչքան կլինի կորուստը ձեր։ 5 վարժություն հետո ինչքան մարդ դեռ կշարունակի անել, ասենք 10 վարժություն հետո։ Այդ փորձ արել եք։ Ոդիմա, այսինքն էփի մասն է խոսքը։ Կարևոր չէ, մեյլով ուղարկեք։ Չէ, այդպիսի տարբերակ չեն կարել։ Այդպիսի տարբերակ։ Բոտը ընդհանրապես գործիք է։ Բարձ բան եմ ասում, վերցնում եք, բայց հայտարարություն եք անում Facebook-ում, որ մենք կամավորներ 400-500 հոգի պատրաստ ենք ձեր կարողությունները զարգացնել։ Ամեն շաբաթը մեկ ստանալու եք մատառաջանք, պիտի կատարեք։ Ու տեսնեք, ասենք 5 շաբաթ հետո քանի մարդ է դրանցից կշարունակի այդ աշխատանքը կատարել։ Դա է հարցը, որովհետև եթե դուք ուզում եք, որ ձեր ծրագիրը տարածվի, այդ մարդիկ ոչ միայն իրանք հավեսով անեն, այլ իրանք պետք է բոլոր իրանք ընկերներին պատմեն, որ sense հավես բան կա, դուք էլ արեք։ Այդ PR-ը պետք է գոնե նենց 7-ի մոտ լինի, 6-7, որ դուք ասեք, որ հա, սա sense բանը viral տարածվել է, որովհետև եթե այլապես դուք բան անեք, փորձեք մարքեթինգով ուղիղ ինչ-որ բան բերել, հաճախորդներ բերել, վախենամ, որ այդ $4 երակի ավեշա դուք ուղղակի ամեն customer acquisition կծախսեք ու տակից դուրս չեք գա։ Ինքը դրական երբեք չի դառնա։ Այ իմ կարծիքով միջև բոտ սարքելը, արժե ուղղակի դուք բոտ եղեք էլի։ Անձամբ վերցրեք մի 100 հոգու հաստատ հեշտությամբ կուղարկեք այդ առաջադրանքները։ Շնորհակալ եմ խորհրդի համար։ Ֆունկցիոնալությանը հետ գնալով ես ունեմ նման app, որը որ տենց մեկ-մեկ բացում, անում ու ինքն էլ ամեն անգամ կախված նրանից, թե ինչքան լավ արեցի այդ օրվա բաները, մյուս օրը ավելի advanced, ոնց որ այսօր տենց ասում է, այսօր 60 տարեկանի ուղեղ ունես, մի քանի կախ խաղում եմ, ասում է, հա դառար 40, հիմա վաղը ու տենց, հետո էլի վատ եմ անում, ավելի հեշտն է տալի, ինչքան գնում, բարդացնում, այսինքն այդ կա։ Հիմա ձեր հիմնական ֆունկցիոնալությունը, որտեղ այս միակը չի, որ կա, իրականում տենց շատ հաճախ մեկը մի քիչ երկար, ասենք, խաղացել եմ, սենց ասած, ձանձրացել եմ, գնորն եմ գտել, բան արել, ու իրանք ընդհանուր այդ ուղեղի ճկունությունն են զարգացնում։ Հիմա ձեր մոտ ոնց որ ձեր primary, ձեր հիմնական այն որ պրոդուկտը, որ այս մենք անում ենք բոլորից լավ կամ այս մեր հիմնական գործն է, որն է մենք իրականում այդտեսեք դուք ասացիք ձանձրանում եք, չէ՞։ Նշանակում է, որ վարժությունները Չէ, ձանձրանալը ներողություն, այդ կարող է տենց մի քանի ամիս այդ նույնը հա արել եմ, արդեն բոլորը ձեր ասած 500-ը անցել եմ, հիմա ուրիշ բաներ եմ ուզում։ Հասկացա։ Տեսեք, մեր մոտ իսկապես այդ մենք անդադ տեքստերն ենք փոխում, անընդհատ, այսինքն տեքստերը նույնը չեն մնում, մենք անդադ տեքստերը փոխում ենք, որը արդեն բավական մեծ քանակությամբ մշակված կան, հա, թե անգլերենով, թե ռուսերենով, թե հայերենով, այդ եռալեզու մենք ունենք այդ ամեն ինչը։ Ու նորից եմ ասում, այն բոլոր տարբերակները, որոնք որ թե երաժշտության հետ կապված, հա, որովհետև կան վարժություններ, որոնք հարցը սեն էր ձեր հիմնական ոնց որ կներեք ձեր հիմնական պրոդուկտը, որտեղ որ ասում եմ շատ եմ օգտագործել, մեկը օրինակ մաթեմատիկական մտածելը սա զարգացնում, մեկը ուշադրության համար է, մեկը տենց ընդհանուր ճկունության համար է, ոնց որ երկար Արամի հետ քննարկում էիք այդ արագ ընթերցանության կամ ընդհանուր ինֆորմացիայի ընկալելու, իրանք բոլորը տարբեր բաներ են, ձեր
չգիտեմ, տարբեր չեմ հիշում, կարող է մեկի մեջ մի քանի բան կար, մեկը հենց կոնկրետ ամեն ինչ էլ ուներ, բայց հիմնական ուղղվածությունը էս էր։ Ձեր հարցն է, ձեր հիմնական պրոդուկտը որն է, այսինքն ամեն ինչը հավասարանում եք, թե ինչ-որ մի բան կա, որ այդ ձեր առաջին տենց վաճառելու ապրանքը էսա, որ առնում են հետը համել ուրիշ բաներ է գալիս։ Մտքի զարգացում, մտքի ճկունություն, դա է հիմնականը, հիշողության, ուշադրության կենտրոնացումը զարգացնելու հետ կապված, սա է պրոդուկտը։ Ժամանակ, շնորհակալություն շատ։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Հաջորդ թիմը, որը ներկայացնելու է Farm Fresh, Աննա Ավակյան։ Համեցեք։ Չենք ողջունում, այո։ Ինչպես ձեզ հարմար է։ $811 million people. 811 million people go to bed hungry every night. Smallholder farmers are the most vulnerable to the food insecurity, like hunger and poverty. But smallholder farmers produce 70% of the global food supply. Developing countries do not have enough food for the healthy consumption for all the people. This is a matter of distribution and selling. Why does it matter? Because distribution and selling raise revenue for the country, and most importantly, it ensures that the food is not wasted and everyone gets enough food. So what's the problem? The problem here is the lack of the market, transportation, and the inability to afford the cost of production and the consumption. Hello, my name is Anna. I'm introducing Farm Fresh, farm-to-table marketplace that aims at making communities a healthy place to live and work. We offer a digitally enhanced economic bridge for farmers and buyers who will get a win-win shopping experience. How does it happen? We go to communities, we train, and get community ambassadors. Those are farmers who are administrative farmers. They are responsible for the rest of the communication inside of the communities. Then they make sure of the quality and quantity of the product. Then we onboard all the farmers who will produce all their weekly products ready to sell. Then buyers go to the app and buy and search what they want and how they want. What does it mean? They can go buy individual purchase, which is like whatever we are used to, classic type, or the group purchase, which is the most important, like Groupon. You team up with different people and get discounts because you have enough volume. And then community ambassadors cover the last chain, the delivery, using all existing options. And then they pick up from farmers and drop in Yerevan. But in Yerevan, we have special days and times for all the districts inside of Yerevan. So what does all the people get? Buyers, they save money, time. They get fresh food directly from the farms without storages. And then, of course, reward system. The farmers have doubling income. They don't have any storages, which cuts the costs. And, of course, no waste of food and organized delivery. Market size globally is $11.7 trillion. It's like 5 million smallholders and more than 7 billion consumers. But we decide that we are not going to target all the available market in Armenia, which is $439 million. We're just targeting our smallholder farmers and community ambassadors on one side, who are over 300,000 people. And on the other side, we have B2C market, who are of two categories.
those who are busy and work and want to have it fast, and those are 25 over 35 years old. But sometimes those who go and research the food, they're not those who pay for it. They are just researching and deciding what they want to buy, but their moms or their parents are paying for that. So we are targeting two categories of buyers, B2C, and we're targeting them, only 5% of them, to get 480,000 revenue per year. And of course, our B2B market, who are HoReCa industry in Yerevan and in region, companies with 50 plus employees, and of course, as a platform in CIS country in a large scale to do in future. Business model is transaction fee from farmers, on demand from companies, and of course, subscription mode for the platform in the future. Financial projections about the break-even will be after we will get our 5,000 sales, 5,000 people every month. We have counted that people usually spend about $20, that's the average minimum per month. Every household family on fruits and vegetables, they spend about roughly $20 per month. This is the calculation based on that. Our competitors, there are a lot, both in Armenia and abroad. There are so many e-commerce marketplaces, but our competitive advantage is on cutting costs on delivery, and of course promoting large volumes, which is a very success story overall, globally of course. And of course we're taking care of making sure that we are meeting the needs of the market, the consumers, and delivering those needs to the farmers, like saying what they need to produce because the market wants it. And of course we are going to have value-added products in the chain of the production, which farmers may not think about it, but we will come up with those ideas, and our community ambassadors will deliver this information to them. We have already invested 2 million drams in research, pilot projects, and logo creation, and we're still going to invest a lot of money on marketing, especially because this is the most important part to cover. But I myself have been in tourism and HoReCa industry for 5 years, and we have already done since 2017 till 2019 food and wine tours, mostly engaging with all the farmers and community members. And last year we came up with the ideation and started to do the market research, and then we till now we are doing a lot of farm visit. But right now we have already 5 community ambassadors. By the way, do you know how many communities we have? There are 79 communities, over 1,000 villages, by the way. Just 79 people, so 74 still needed. And of course, we're going to finish this year the MVP, which is not covering the whole development system, just the initial part to finalize next year. The future plans in 2022, we're going to cover the MVP and organize agri-workout tours to do harvesting and bringing more life into communities. And of course, to start already added value chain adding to the consumption and the production. And of course, in an ideal future, we're going to do also the export of the products. The marketing strategy is to start with the standard digital marketing, pushing, of course, the video production and promoting all the farmers and farms and people. Then the reward system, which is like the Groupon, getting discount, but in our case, it's food basket also, not only discount, but also food basket, which can be given to the buyer who is initiating group purchase or to some companies, communities, or people who they decide to do so. And of course, community events, which we have already done in IT industry, going to the companies, pitching our project, and making deals with the companies, and then delivering the value to all the employees of the companies, and of course, the farm tours. We're asking for 6.5 million drum to start to cover the last chain of the MVP release, and of course, to cover operational expenses and marketing. This is our team. Me, I'm Anna, and I'm more in business. We have also developers from Gyumri, Gevorg, who is in charge for the whole development team. He has an experience of more than 4 years. We have Haik, who owns a group who has 12,000 people right now doing group purchases on Facebook. And he owns that group, and he's also good at sales and marketing, so he's in our team also. He will help us in the process of all questions connected with farmers, products, and
onboarding with the farmers. And of course, we have our bright mentors. Nana was in part within AIF grant, and the rest of them, they are working with me, with my team, for more than a year. Thank you. Thank you for your attention. Question. The key question for every marketplace Yes. System. Who is responsible? Who is responsible for what? When things fail. I am in charge for everything. No. Yeah. I mean financially responsible. When things doesn't happen, when the contract is broken, where food is bad, where it's not provided in timely manner, when people are waiting at the place where it had to be delivered, it's not delivered for a reason like the car is broken because it's old and not working. So many things might happen. Yes. Who is responsible for that? This is part of the risk that we're going to share with the community ambassadors. That's why we're getting community ambassadors, but the most part is on us. So you'll be In charge for covering all yes. of those costs? Yes, in case if it happens, because what matters in sales. If customers Then the next question, Yep. who is responsible for the quality of the product? This is also So yes. the question is like this. Are you a pure marketplace, like eBay, or are you like Gigi, a taxi service that promises? Like Gigi. So like Gigi, Yes. how do you make sure your promise will be fulfilled? Because Gigi spends a lot of money and effort on that, a Yes. lot. Yes. And their service is quite easy to manage. You can control the quality. Here, quality control is very complicated. And it's not that obvious, Yes. right? So the criteria is not that obvious. So how are you going to control the quality then? If you promise the quality to customers, We need. how you deal with customer Yes. dissatisfaction, Yes. etc., etc. Tell about that. Sure. So that's why I mentioned that we are going to the communities for community ambassadors. So we are not able to cover all 1,000 villages by our staff. So we can't have 1,000 people as a staff, but we can share it with community ambassadors who are young farmers and who are ready to do their impact, their investment in the community development. They're also farmers. They're also young farmers, but they are ready to share this part with us. Are they your employees? Do they get money for that? They will get money, yes. But they will not only get money, like people who will get salaries. It's not like that. They will just get some incentives to continue working with us. Will they share the revenue, the percent? In the you future, get? we are going to make them partners, yes. Okay. That's the highest incentive that we can offer them. Because it's not possible. If you're not working with the communities, we are not able to cover all the problems. It's not possible. And yes, Armenia is not big, but there are 250 kilometers one way, which may happen everything. If you don't have your local representative, it's not going to work. And by saying local representative, we don't mean we need to hire everyone. We can make them partners. And they are all young and very prosperous farmers, and we have already 5 of them who are ready to do that because they are also farmers and they want to change everything because it doesn't work. The cycle is like chicken and egg. It doesn't work. We need to change something. Thank you. Can you go to the slide where you showed your competition? Sure. By the way, very impressive advisors. Thank you. Yeah, so each one of these, I actually only know Gazar AM. Yeah. We used to order from them like fresh fruit for the office. I haven't heard, well, outside of Facebook and Instagram, but the 3 on top, I never heard of them. Are they operating now? Yeah, they are. Հայրեն Հա, հայերեն խոսում եմ, հա, իսկ իրանց խնդիրները ինչ է, որ դուք իրանցից ոնց որ տարբեր եք անում ու լավ եք անում, որտեղ են իրանք fail լինում, որ դուք այդ հարցերը ավելի լավ եք լուծում։
Հայ պարոն Փախչանյանի ասած տարբերակն է։ Իրանք pure marketplace են։ Իրանք առնում են ֆերմերից, իրանք իրանք պահեստում պահում են, իրանք ծախում են։ Դա marketplace-ը վերավաճառողը։ Դա լրիվ նորմալ է, բայց խնդիրը նրանում է, որ երբ որ դու ֆերմերին հանում ես այդ ցանկից ու իր հետ communicate չես անում, որը շատ բարդ ու ցավալի process է, ու ոչ մեկ դրան չի ուզում գնալ, որտեղ շատ ռեսուրսներ է պահանջում, դու նաև չես կարողանում ֆերմերին ասես, որ մի արտադրի, սա ինձ պետքա կարմիր փոմփրեկավոր կարտոֆիլ, որը պահանջարկ ունի, կոնկրետ, չգիտեմ, կորիզի կամ բերքահավաքի դեպքում, իրենք ստիպված գնում են գտնում են այն պրոդուկտները, որոնք արդեն կան, նոր առնում են։ Օրինակ, կորիզի դեպքում հենց այդ է խնդիրը, որովհետև այդ պահանջները արդեն իսկ կան, պետք չի ման գալ, այսինքն նոր հեծանիվ չկա հորինելու։ Այդ պահանջները վաղուց կան, եթե դուք շփվեք ռեստորանների ու շեֆ-խոհարարների հետ, դուք նկատի ունեմ մեզ։ Եթե մենք շփվենք շեֆ-խոհարարների ու ռեստորանների հետ, իրանք այսպես մեծ ցանկ են ներկայացնում։ Ու իրանք ստիպված դա փոխարինում են շուկայում գոյություն ունեցող տարբերակներով։ Մեծ մասամբ դա իմպորտի շնորհիվ է, որովհետև մենք չունենք, հա, այսինքն այն պոտենցիալը, որ մենք ունենք, մենք չենք օգտագործում։ Այդ նույն ֆերմերին պետքա տրեյն անել, պետքա գնալ, բացատրել, բայց իմ նման մարդուն իրանք երբեք չեն լսելու։ Հիմա իրանք երբ որ դա անում են ու eliminate են անում այդ ոնց որ ֆերմերական ու delivery մասը, որ ֆերմերին ասեն թե ինչ անի, օրինակ կոնկրետ բերքահավաքի դեպքում դա surprise box է։ Surprise box-ը զուտ էմոցիոնալ box է, որը դու կարող առնես ամիսը 1 կամ տարվա ընթացքում 2-3 անգամ, բայց իր սկելը շատ բարդ է, որովհետև մենք հիմա հաշվում ենք ամեն կոպեկը, ինչքան էլ ես ունևոր լինեմ, իմ ամբողջ shopping list-ը ես պետքա cover անեմ ու իմանամ ինչ եմ ստանում։ Իսկ e-commerce-ի, կորիզի ու factory դեպքում այդ հենց այդ խնդիրն է առաջանում, որ արդեն չեն կարողանում ֆերմերից ստանալ այն ինչը ուզում են ու գոյություն ունեցող ապրանքները այնքան լիմիթիդ է, կորիզի նույն ֆերմերները գտնվում են նույն food factory-ում, նույն գազարում ու բոլոր տեղերը նույն մարդիկ են, բոլոր տեղերում։ Աշխատում են միայն մեծերի հետ, միայն մեծերի ու վստահելի մարդկանց հետ են իրանք հիմնականում աշխատում, իսկ մենք վերցնում ենք հենց small holder, ավելի փոքր, ընտանեկան կամ փոքր ու միջին ծավալ ունեցողների, ովքեր ոչ շուկա են հասնում, ոչ սուպերմարկետ են հասնում, ոչ մի շանս չունեն հասնելու, բայց իրանք շատ լավ արտադրանք են տալիս ու իրանք ասում են մենք ուզում ենք արտադրանք, մենք չենք ուզում զբաղված լինենք sales-ով, մարքեթինգով, այդպես թիթիզ բաներով, ասում եմ մեզ մի ուղեղներ ստանալաբերն եկել, մենք ասենք ինչ հա պետք մենք անենք, բայց այստեղ է խնդիրը գալի։ Երբ որ դու իրանց ասում ես ինչ անեն, իրանք ոչ բոլորին են լսում։ Դրա համար մենք չենք գնում գյուղ, գնում են իրանց տեղացիները։ Community ambassador-ներ, հենց իրանց, ես իրանց ասում եմ local ավտորիտետներ, այդ ֆերմերները, ովքեր արդեն ինչ-որ community են ստեղծում իրանց շուրջ, ինչ-որ արժեք են ստեղծում, այդ ձայձաները չեն էլ, այն որ sense գնում middleman-ներ են ասում են մեզ 100-ով տվեք, մենք ձեր ապրանքը կառնենք, այդ են հոգած շատ սրտացավ մարդիկ են, ովքեր իսկապես care են անում community համար ու ջանք չեն խնայում այդ ամեն ինչի մեջ ինվեստիցիա անեն։ Ես հիշեցի կուլակների եւ կուլակաթափման պատմությունը, ես թվում է, որ ձեզ մոտ է կարող այդ ճանապարհով գնա, խնդիրը հետեւյալն է, որ այդ մարդիկ ավելի քերանողները բան, իրականում դուք փաստացի ասում եք, որ այդ մարդիկ ավելի ունակ են։ Ուղղակի ավելի ունակ են, իրենք ավելի խելոք են, ավելի լավ են արտադրում, ավելի որակյալ են բան։ Ես կասեմ ավելի flexible են ու արագ ճկուն են, արագ են։ Հա, այդ եմ ասում, իրենք ավելի ունակ են։ Հա, օքեյ։ Այդ մարդիկ վաղը մյուս օրը այդ հողերը բոլորը այդ մարդկանցով չեն դարձնի իրանց asset-ը ուղղակի։ Կոպիտ ասած դուք կարող եք բերեք նրան, որ ամբողջ գյուղը հասկանա, որ այս մարդուց է իրանց կյանքը կախված։ Այս մարդը ամեն ինչ որոշում է, ասում է sense պիտի անեք, սուսպուս անում են, հետո կարող է բոլորը fail լինեն, որովհետև ասածը չի վաճառվում, ինչ որ պատճառով, ասենք փոխվել է մոդան, ինտերնետը փոխվել է կամ 10 տեղում այդ ես օրինակ դրանից մի քիչ վախեցա, դուք ասացիք, որ դուք իրենց խորհուրդ եք տալու ինչա, որն է պահանջարկը։ Հասկանում եք այդ խորհուրդը, որ դու տակ 10 հոգու, այդ 10 հոգու արտադրանքը ինը արդեն չի վաճառ, որովհետև խորհուրդը պետք է ինքը իրականում իրանք մեկը իր այդ մրցակցության մեջ են գտնվում։ Միանշանակ։ Դուք իրենց որ տվեցիք մի բան ու բոլորը դա արեցին, Հայաստանի պատմությունն անելու ստանդարտ, որ բոլորը նույն բանն անում են, ու չի վաճառում, որտեղ բոլորը դա արդեն առաջարկում են։ Ես երևի ասեմ։ Շուկան ինքն իրան կառավարի։ Երբ որ դուք շուկայում ստեղծում եք հատուկ պայմաններ ավելի ունակ մարդկանց համար, դուք իրենցից տանելով իրանցից սարքում եք ոչ թե ամբասադորներ, այդ եկեք մոռանանք։ 5 տարի հետո իրանք լինելու են տեղի գլխավոր բիզնեսմենը, որը ինքն է որոշում ով ինչ արտադրում, այս հողումն է, այս ծառը ով է կտրում կամ այս սարտակը ով է նստում, եւ վերջ, որովհետեւ եթե իր հետ լեզու չգտան, հա, վաղը չեմ ասում, դառնում է գյուղապետը։
Ճիշտ եք ասում, այդ ռիսկերը կան ու համաձայն եմ, մենք էլ ենք մտածել դրա մասին։ Դրա համար արդեն մշակում ենք այնպիսի հետագա պլանների համար այնպիսի տարբերակներ, որ ոչ թե մենք առաջարկենք ու պարտադրենք ֆերմերին, որ ինքը փոխի այն ինչը անում է, այլ միայն այն շղթայի վրա, որը եկամուտ չի բերում, այսինքն վաղը մյուս օր 1, 2, 3, 10 ամիս վաճառքից հետո մենք զգում ենք, որ այդ ֆերմերի ապրանքը չի ծախվում, պահանջարկը վատ է ու այդ ծավալի արտադրանքի հետ կապված ինքը շատ ռեսուրսներ ու գումար է ծախսում, մենք իրան ոչ թե պարտադրենք այդ ապրանքը չարտադրի, այլ ասենք, տես մենք մի տարի փորձեցինք ծախել, չծախվեց, արի այդ նույն արտադրանքը դարձնենք, չգիտեմ, միգուցե մարքեթինգ է պետք անել, միգուցե պետք է սիրուն ֆոտոներ անենք, միգուցե խնդիրը դրանում է, եթե դա էլ չաշխատի, նոր անցնենք նույն շղթայի ուրիշ սորտերին, ասենք, քանի տեսակի կաղամբ գիտեք, քանի տեսակ, 1, 2, 3, 3, 15, 50, 100 տեսակի կաղամբ կա, քել, խուճուճավոր, չգիտեմ ինչ, մոնտանա, սոնտանաներ եւ այլն, այսինքն տոլմայի համար միայն մեկն է պիտանի, մնացածները հայերը 300,000 ֆերմեր պետք չի լինեն։ Ձեզ մի բան ասեմ, ասենք բրոկոլին սեզոնին խանութներում կարող է ավելի էժան լինի, քան ծաղկակաղամբը։ Համաձայն եմ։ Աբսուրդ է, որովհետեւ աշխարհում ինքը կրկնակի երակի ավելի թանկ է, համարվում է շատ արժեքավոր ուտելիք։ Համաձայն եմ։ Բայց էլի տեսականի մի խնդիր էլ ես գիտեմ, որ չգիտեմ, դուք դրա մասին չեք խոսում, բայց Հայաստանում իրականում ուտելիքի գերարտադրություն է։ Հայաստանի ֆերմերները բոլորը իրար գումարած շատ ուտելիք են արտադրում, քան պետք է հանրապետությանը։ Կասկածում եմ, որովհետև 30% մենք malnutrition ունենք Հայաստանում։ Գիտեմ, որտեղ մարդիկ գումար չունեն ուտելիք գնելու համար։ Հա, բայց դուք ուզում եք ասեք մարդիկ նվիրեն ուրիշներին։ Չէ, դա չի քննեք խնդիրն է։ Կա չեն առնում, չկա չեն առնում, ոնց անենք, որ ավելի գումար ունենան։ Դուք մսով զբաղվելու եք։ Չէ։ Ահա, այդ եմ ասում։ Malnutrition-ը սպիտակուցի հաշվին է, միստ եւ կաթ։ Ահա։ Խնձոր լիքն է, թափած է, գնացեք հիմա Հայաստանի գյուղերով, ծառերով խնձորը կախած է, կարակ հավաքեք, անվճար տանեք։ Այն ինչը Հայաստանում շատ է արտադրվում եւ հեշտ է արտադրել, գերարտադրության վիճակում է եւ գները ցածր են եւ ինքնարժեքը գնալով խփում է արդեն այնաշա մարդիկ արդեն չեն էլ հավաքում ծառից, որտեվ անիմաստ է, չի վաճառվելու։ Իսկ այն ինչ որ իրականում պետք է դժվար է անել ու թանկ է ու կապիտալ ներդրում է պահանջում, որակյալ կաթ, որակյալ միս եւ այլն։ Եվ դա փոքր ձեր ասած ձեռնարկությունը հիմա վիճակի չեն անել, կամ որ անեն արդյունավետ չի լինի։ Մի խոսքով խնդիրը իրականում մի քիչ եկեք հասկանանք որտեղ է ու իրան ճիշտ լուծենք, որ հետո խոստումը իրականացվի։ Շատ բարի, շնորհակալություն շատ ներկայացման համար։ Եվ իհարկե արժեքավոր մեկնաբանությունների եւ հարցերի։ Հաջորդ թիմը, որը ներկայանալու է F-Light, Աննա Հովսեփյան, համեցեք։ Hi, I'm Anna, and I'm here to perform you the newest solution from F-Light. Well, we all love to watch any performance, any show, and we all have our childhood memories from some theatrical performance that we loved and wanted to watch again. Well, sometimes it can't happen. Statistically, over 50% of shows have at least one lighting error, which can break the atmosphere. It can make your favorite performance feel not that great or feel something like it's off. Well, right now, lighting effects can be controlled two ways. First is human control, which means that somebody has to manually just control the headlight. In this case, when there is more than one performer, you can't just, this one person can just follow everybody at the same time, which means you have to take a lot of human resources. There's a staging operator and a lot of unnecessary funds are going to go to waste. The second is already predefined scenarios, which has its own minuses. The first is where it's already programmed, so in 5 seconds it's gonna go over there, and the person wants to improvise something. He has some brilliant idea and he can't do it, because when he does it, the light already moves away and he can't show it. Or in this case, somebody does something that's going to be a little late. I say the word a little late, then I have to go there, and I didn't have the time to say it. Then that's when I'm starting to follow the light, and the light doesn't follow me. In this case, the performer doesn't act natural. He has to follow the light, and the atmosphere is broken again. Well, right now we have a solution for that.
F-Light is a controlled panel which can follow the person on the stage wherever he is, whenever he is. In this case, we have 3 components for this. There's a performer tracker, stage sensors, and a model. This module is universal for any DMX interface, and it can go on any headlight that follows those interfaces. There's sensors, those go on stage, and wherever the person is, he has to just wear the tracker. He's going anywhere he wants on the stage, and the lights just follow him. In this case, when there is more than one person on the stage, he can just walk whenever he wants, and there's no person who has to follow him, make the movements move, or the actor doesn't have to act not natural, and he can improvise, do anything he wants on the stage. With this makes the F-Light independent, so whatever he does, the light will just follow him. It's flexible, so I said on DMX interfaces, it's all goes on any headlights, so you don't have to buy another headlights from us. You just have to buy our trackers, and it's affordable because we don't sell you any other things than our components. Right now, we are going to have a test market in Armenia. There's not a lot of markets in here, but we will have our tests in here. Then we have a huge market in Russia and CIS countries. We can work in there, and we plan to involve worldwide in the future, first year or second. Right now we have few competitors who are not as great as us because they are a lot of difficult to use and they are expensive. In this case, when we are going universal, we don't sell you our headlights or anything like that, and we're making a wizard option which will make it easier to use, and after the first program you will just already know what to do. Our clients are going to be directors, organizers, and a lot of producers. Our strategy will be first demo versions or some rents before buying, and one-on-one meetings with those organizers and everybody like that. We already talked to our future clients who already wanted our product, and a lot of them, to sum this quotes up, they said that it's easier to use. People can use it very easily. There's no difficulties after those, and they already want to buy a lot of spotlights from us. Speaking of buying, we have some options for those. We have small and medium stages, we have large stages, and if there's more performers on the stage, then we'll have some additional trackers. And the first test will always be free. We plan to sell from 270 to 280 pieces in the first 3 years, and after that, every next year, we will just sell 250 pieces. Right now, we already did a lot of market research, and after those huge market researches, we're already on halfway to developing an MVP. We actually wanted to bring our demo version here, but we just didn't have time for it. We've planned to have our sales from 2022, and after that, we will just have some other light effects and a lot more new things for the atmosphere to get better and to create magic on the stage. Our team has advisors and our main characters. So our advisors have 30 to 45 years of experience in this sphere, and we have our teams, Arsen Mkartumian, our Hasmik Nikolyan, and your humble servant, me. Right now we already have our budget, and this is how much we want from you. Thank you. This is it. Մի հատ հարց է, այսպեսի տեխնիկական էլի իրականացումից սկսեմ, հետո գնամ եւ այլն շարունակության վրա, քանի որ հայտնել եմ կարդացել ավելի մանրամասն էլի տեղյակ։ Այդպես էր եւ հայտից եւ հիմա ինձ բաց մնաց իր տեխնիկական implementation-ը դուք ոնց եք անում։
Հա, ինչ եք առաջարկում եք արդյոք լրացուցիչ սարքը, որին միանում է, ինչքան որ ես եմ հասկանում, ենթադրում եմ այսօր ավելի པարզ դարձավ, որ դուք տվիչներ եք պատրաստվում տեղադրեք ամբողջ բեմի վրա, ասենք բեմն է, այսինքն դուք գալիս եք համերգից առաջ կամ միջոցառումից։ Մենք բեմի վրա տեղադրում ենք սենսորները, մինիմում 8 հատ։ Չէ, բեմի վրա էլ են տեղադրում, ես տենց հասկացա։ Վիզուալ, ասած, կուպ տեղավորենք, որտեղ մեզ տրիանգուլյացիա է հարկավոր դերասանին օրինակի համար գտնել։ Մենակ չի, իրանք բեմի վրա էլ են տեղադրում։ Հա, tracker-ը։ Մի հատ tracker-ը, ունենք մոդուլ դեկոդերը, որը արդեն ստանդարտ DMX interface-ով դեպի լուսա սվետաօպերատորի պուլտ սիգնալը տալիս է, որը փոխվում արդեն փոխանցվում է լուսարձակին, որը արդեն հետևում է դերասանին։ Ինչ տվիչներ եք դնելու։ Ինչ տվիչներ եք հավաքում։ Ինչ տեսակի տվիչ եք էլի տեղադրում բեմի վրա։ Ինչ պարամետր եք չափում։ Ինչ ինֆո է գալիս ձեզ մոտ։ Մենք ուրեմն ինքը ռադիոչիստոտայով 6 Դա ուղղակի ասեք ինչ տեսակի բան եք դնում։ Տվիչի տեսակ ասեք ռադիոչիստոտի հաճախականային։ Լավ, այդ դեպքում ասենք թե ենթադրենք տեղում տեղակայելուց շեղում է տեղի ունեցել այդ մեկ եւ երկրորդ ինքը միայն լույսն է, չէ՞ ուղղորդում, ճիշտ եմ հասկանում։ Ներկայությամբ մեր միտքը հենց հա է։ Այդ դեպքում բանը ինչով է ձեր գաղափարը, էլի, այսպես ասած տվիչները կան, դուք բերեցիք, դրեցիք, հավաքեցիք համակարգան, ուղղակի ապահովեցիք բանի ժամանակ, համերգի կամ ինչ-որ միջոցառման ժամանակ այդ լույսի ուղղորդումը։ Պրոդուկտը ինքն իրանով ո՞րն է, որը առաջարկվում է ձեր ընկերության կողմից։ Պրոդուկտը ներկայությամբ ինքը առաջարկում է նա, որ դա ավտոմատիզացնում է, եթե մենք человеческий ռեսուրսը մեկ է предпрограмминг հարցը լուծում ենք, իսկ հետագայում պլանավորում ենք արդեն տրեքերի այդ հիմքի վրա, то есть լույս տանելու վրա, իր վրա ինչ որ дополнительные լուսային էֆեկտներ։ Դուք էստեղ եք, այսպես հարցը ստամ, հա, գտնվում եք Հայաստանում, ձեր պատվիրատուն Ամերիկայում է։ Ձեր պատվիրատուն ձեզանից, հա, ինչն է վերցնում, գնում։ Բանը, այս սիստեման, բանը, սոֆթը ինչ է։ Ամեն ինչը, то есть ձեր մասնագետին, ով որ գնում է ու ապահովում է այդ համերգի ընթացքում այդ ամբողջի իրականացումը, այ ինչն է, մտնում այս գնի մեջ։ Հա, то есть առանձին չէ, այ որպես այդպեսին ինչն եք վաճառում, որպես պրոդուկտ փաթեթավորում, փեքեջինգը ոնց է կանում։ Որպես փեքեջ մեր մոտ ուրեմն մինիմում այդ 8 հատ սենսորն է, tracker-ն է ու դեմոդուլյատորն է, պլյուս հետագայում, то есть հետը պետք է լինի soft, որը կթույլ տա արդեն գնողին կալիբրովկան անել, տեղադրել ու соответственно աշխատել։ Ոչ մի բան չասվեց կարծեմ բաների, հա, մրցակիցների մասին, չէ՞, թե ասվեց ես կա մրցակիցներ, հիմնականում դա, երկուսն են, երրորդը, ճիշտ ասած, մի քիչ բան տակա, Կոեֆն է հնագույն կամպանիան, որ լուսարձակներ է արտադրում, իրանց հետ աշխատելու դժվարությունը այն է, որ եթե դուք նման տիպ համակարգ եք ուզում, նա ստիպում է ձեզ բոլոր ձեր լուսային պարկը փոխել իրանցով։ То есть ոչ թե մեր նման ավելացնել գոյացած, то есть գոյություն ունեցող կներեք, գոյություն ունեցող պարկին, այ ասում սաղ փոխեք, մերը դրեք։ Դա մեկը։ Ձեր սիստեման, հա, ենթադրենք թե, որ ինքը բան է լինում, հնարավոր է լինում ինտեգրել ցանկացած տեսակի, ցանկացած արտադրության, այդ ինչի հաշվին եք դուք դա անում, իսկ մյուսները չէ։ Մենք դա անում ենք ստանդարտ, то есть DMX ինտերֆեյսը, որ այսօրվա օրով բոլոր այդ լուսարձակների բան անում ենք, մենք ինտեգրվում ենք իրանց արդեն կայացած համակարգի մեջ։ Իսկ OF օրինակի համար ինքը Չէ, հասկանում եմ, այխի իրանք չեն արել միջև հիմա, իսկ դուք դա անում եք։ Ձեզ դա հաջողվեց, իրանց չէր հաջողվել։ Չէ, COF-ը ինքը, չգիտեմ, տենց է առաջարկում, follow me-ն как раз նմանատիպ բան է, բայց իրանք չեն վաճառում։ Իրանք rent են տալիս ու շատ մեծ գնով, խոսքեք, մի դերասանին հետևելու համար համակարգը արժի տարեկան $7,000։ Ճիշտ ասած, իմ մոտ նաև դեռ հայտը կարդալու ժամանակ շուկայի չափերի մասին է մեծ հարց առաջանում, ինձ թվում է ներկա պահին ձեր հիմնական ուղղվածությունը լոկալ շուկան է, չեմ տեսնում միջազգային շուկա ոնց եք դուրս գալու, այդ ամբողջական ձեր roadmap-ը ինձ համար գոնե բաց է մնացել, լոկալում տեսնում եմ, բանը չեմ տեսնում ու հետևաբար տեղից ելնելով նաև չեմ կարողանում ինքս իմ համար գնահատել ձեր շուկայի չափի իրատեսական եւ արդյոք հաջողակ կլինի միջազգային շուկայում թե չէ, ինձ թվում է այդտեղ բավական բան ունեք նայելու, վերանայելու, ուղղելու, էլի այդ ուղղակի կոմենտի կարգով։ Հա, մոմենտ, օքեյ։
հիմնականում ոնց որ ձեր նկարների մեջ բաներ, այդ մի հատ մեծ լույսը spotlight-ը որ բան են անում, բայց շատ դեպքերում հիմա տենց մի քանի ձեր բաներ PTZ spotlight-եր, ասենք ֆռում իրար հետ մի հատ մեծ բան են անում, իհարկե DMX-ին եթե միացավ, բոլորը իրար հետ կարա կառավարի, չէ։ Իհարկե։ Այսինքն DMX-ով ինչ որ բանով light show designer-ով մենք իրանք սցենարիոներ պետք է մեջը բան անեն, հիմա ձեր tracker-ը ոնց որ իրանց անընդհատ position-ա պրոստը։ Ինքը առաջնահերթ մեր մոտ խնդիրը է դա, որ մենք դերասանին հետևենք, իսկ հետագայում պլատֆորմա ենք մշակելու, որը թույլ տա ինչ որ արդեն էֆեկտներ ձևակերպել էլի ինչ որ բանի հետ tracker-ի հետ կապված, то есть ոչ միայն լույս տանել, այլ հետո ինչ որ էֆեկտներ լինել։ Ոնց է բանը աշխատում էլի, նայեք, եթե դուք մոդելը տվեցիք stage-ի, չէ, ձեր 8 սենսորներն է, դրել եք, ոնց որ հիմա ինքը իր մեջ predetermined կալիբրովկա է լինում, position-ներ է լինում։ Դու չես ասում, ասենք SS ծերն է, S2-ի մեջտեղը որտեղ սենսորը լինի, մոտարապես գնա։ Հա։ Որտեվ DMX-ով իրանք ոնց որ բան չի, AI չի աշխատում այնտեղ ամեն ինչը predetermined է ու գնում է մի spot-ից մյուս spot։ Ոնց որ մեզ տրիանգուլյացիա է։ Վարկյան մնաստեղ, հետո դրանից հետո այսքան։ Չէ։ Մենք tracker-ին ենք հետևում։ Հա, բայց tracker-ը փոխանցում է իր բանը սենսորին։ Սենսորը դեկոդերին։ Սարքին, որը որ իրանք են։ Ինքը իրան կոնկրետ position պետք է ասի։ Չէ։ Position-ը որտեղ մարդը կարող է լույս ընդդակցում։ Light show designer-ի մեջ դու չես կարող առանց այդ designer-ի, առանց lighting controller-ի լույսերը շարժես։ Դե իրանք այդ են անում, իրանք այդ բանի lighting control-ին տալիս են շարժման հրանք։ Բայց որ մեկը իր արանքը ուրիշ lighting controller աշխատում է, չէ։ Հա, իհարկե, դեկոդերն է ասոցը, հա։ Հիմա Ինձ է դա այդական, տեսեք, խնդիրը հետևյալն է, ինձ համար անհասկանալի։ Կա բանը, չէ, այդ սցենարը, որ գնում է, ծրագրավորված այդ կոնտրոլերի մեջ, որ բանը սցեները ծրագրավորված են, ամեն լուսատուի բանը դրված է։ Այդ պահին ինքը ինչ պետք է անի։ Մեկը կարմիր է վերում, մեկը կանաչ, մեկը պտտվում կանգնում է, մեկը էսան, այդ սա նախապես արված է։ Էդի հա, եթե հիմա փաստորեն ձեր սարքը դրա մեջ մտնում է այդ ընդհանուրի մեջ ու ապահովում է ինչ որ sense ոնց որ եթե ինքը ձեռքով կառավարեր դրան փոխարինում է հիմա իր մոտ հնարավորություն կա ամեն դեպքում ձեռքով կառավարելու իհարկե ինքը կարող է ասեք դերասանը մոռացել է թրեքերը բանը փոխել է կոստյումը թրեքերը չի գցել գրպանը դուսա գալի իր վրա լույսի չի իրան կարելի է իհարկե անջատել ինքը override կարող է անել հա իհարկե դա պրոբլեմ չկա լավ սա այն ոլորտներից է, որ ավտոմատացման գնալը միգուցե ավելի ռիսկային կարա լինի, քան այդ նույն ձեռքով կառավարելու։ Ուզում եմ իմանամ, արդյոք դուք երաշխավորում եք, որ ինչ-որ խնդիրներ չեն առաջանա, հա, այդ լուծումների գնաց, մեկ էլ դրանից բացի արդյոք ավելի էժան չի լինի, նույն ֆինանսական առումով եմ հարցնում, այդ նույն ձեռքով կառավարումը, քան ձեր սարքերը ձեռք բերելը։ Ըստ մեր մոտ առաջնահերթ կանգնած էր ոչ թե ինչ-որ գնային հարց լուծելը, ինչքան իմенно человеческий ֆակտորը արանքից հանելը։ То есть մի դեպքում մենք ազատում ենք, то есть ավտոմատիզացնում ենք այդ բանը, որ անհրաժեշտություն չկա, նույն սետ օպերատորը, որը վահանակով է շարժում, ինքը կարողանում է արդեն ուրիշ բանով զբաղվել, իսկ եթե մենք այդ հարցը լուծենք, ինքը ավտոմատիկա է, ինքը ամեն դեպքում, то есть մենք դրա համար ենք փորձում ոչ թե անում ենք 4 հատով, այլ անում ենք մինիմում 8 հատով, որ սխալները մինիմալიზացնենք ու соответственно այդ հարցը լուծելու։ Իսկ այդ tracker-ը ինքը passive սարք է, թե մեջը էլեմենտ կա, որը կարող է նստած լինի օրինակ։ Այս պահին մենք հիմա տեստավորման մեջ ենք, դեռ բանով է, բատարայկա, բայց հնարավոր է գտնենք ինչ որ ինքը լինի passive։ Որտեվ իմ կյանքում ինչքան այսօր ելույթ եմ ունեցել, պանելային քննարկումը մեծ միջոցառումը
քննարկման ընթացքում կեսին միկրոֆոններից մեկի բանը նստեց։ Հա, մենք գիտենք այդ իրականում այս fail-ի եզրին ենք։ Մարդը խոսում է, չի լսում, ստիպված ոնց վազվզում ենք, միկրոֆոն ենք բերում եւ այդ հարցելուցումը ապրել ամեն դեպքում ժամանակ դա անթույլատրելի է։ Ամեն դեպքում tracker-ը եթե դաժե լինի բատարեիկով, то есть ինչ որ բանով ինքը շատ քիչ բան կանի էներգայոմկի չի լինի, էլի, то есть հաստատ քայերիկի, բայց ներկայդրությամբ մենք մի քիչ ուրիշ հարց ենք լուծում, մենք հիմա փորձում ենք կալիբրովկայի ու то есть հետևողական բանին կանցնենք հետագայում էլի այդ հարցին։ Ինձ են ձեր մրցակիցը որ ասցիք կոեֆը, որ ասում եք ինքը առանձին չի տալի այդ սարքը, մենակ ասում է սաղիմ լուսերը դրեք։ Չէ, կոեֆն է, ոնց որ ասում է, եթե անում եք սաղիմ լուսերով արեք, այդ ահա որ իմ համար տրամաբանական է հնչում։ Դե ես եթե ինձ դնում եմ պրոդյուսերի տեղը, հասկանում եմ այդ շոուի եմ կազմակերպում, ես չեմ ուզում մի հատ լույս սաղ շոուն փչացնի, որը առանձին է ամեն ինչից։ Ես օրինակ կվստահեի, ու ինձ թվում է կոեֆն չի ուզում փչացնի շոուն, ռիսկը ամենամեծ է դա, որտեվ ինքը չի ուզում սաղ համակարգը ուրիշ լինի, ինքը իր մի հատ լույսը դնի ու հետո այն մյուս համակարգի պատճառով իր լույսը ընդհանուր շոուի լուսավորության մեջ չաշխատի։ Ես ձեր հետ համաձայն եմ, բայց դա միացած բան կա, որ մեծամասն թատրոնները արդեն ունեն իրենց լուսապարկը, ու եթե իրենց հարկավոր է խոսքեք նմանատիպ սարք, իրենց տիպել իրենց բավականին գումարային ծախս տարած լուսապարկը փոխարինել, ասել, եթե դուք սկսում եք 0-ից ուզում եք շոու սարքեք, հա, օքեյ է։ Ես կարող եմ դաժե ձեր հետ պրինցիպի տակ նույն ձև համաձայն եմ, բայց եթե դուք արդեն ունեք լուսային պարկ, ստիպել ձեզ փոխել ու դա բավականին գումարային հարց բանա պրոբլեմա։ Դա չէ, ամենամեծ challenge-ը այն է, որ էլի որ գանք այդ թատրոն, ինքը ամեն ինչ ունի, ունեն իր manual անողին, ում գիտի որ ոչ մի շոու, չգիտեմ, ruin չի արել հենց ընթացքում, միշտ ճիշտ է ինքը աշխատում։ Հիմա ինքը մի հատ սարք պետքա դնի իր ընդհանուր լուսավորության համակարգի մեջ, որ ինքը չի ոնց որ չես կարա դու էլի, քանի անգամ պետք շոուն ոնց որ չես կարա շոու fail անես, որ իրանց ստուգես։ Ոնց որ այդ այլի ամենամեծ ռիսկային բանն է։ Մենք ունենք Հայաստանում արդեն այտենց պայմանավորվածություն, որ թեստ անենք, հետո երկրորդ launch արդեն բան կանենք, կհավաքենք, то есть որ այդ ամեն ինչը մինիմիզացնենք։ Ես մի շաբաթ առաջ Մոսկվայից եմ վերադարձել, կագրած ընդ է բանը stage entertainment-ի հետ է հանդիպում, որը Disney musical-ներն է դնում, իրանց էլ է այդ նմանատիպ հարց, իրանց հետաքրքիր է։ Հետաքրքրություն կա։ Մի բան էլ ասեմ, էլի։ Ես քանի որ հիշում եմ մի քիչ թատրոնը ու այդ մարդկանց հետ շփվել եմ լույսի հետ կապված։ Այն մարդը, որը այդ պուշկան է լույսային տանում բերում, ինքը իրականում դիտում է իրեն ոչ թե որպես пассив տեխնիկական անձնավորություն, այլ կարևոր մարդ, որը մեծ գործան, որը բեմի նկարիչներից է։ Եվ այնպես չէ, որ ինքը լույսը ամեն պահին է միացնում։ Ինքը մած սպասում է, որ դերասանը գա մի քիչ մեջտեղ կանգնի, նոր ավրամ միացնում։ Եվ եթե տեսնում եմ նա դեռ չի եկել, չի միացնում։ Տեսնում եմ, որ դերասանը դեմքը դեռ վստահությունը չունի, չի միացնում, մի քիչ ուշացնում է, մի քիչ ինքը շատ բաների ռեակցիա է տալիս, ինքը որովհետև ինքը մեջն է, ինքը հասկանում է, ինքը տեսել է դա, իր համար դա կարևոր է։ Հիմա դուք դա փոխարինում եք մի մեխանիզմով, որը այդ ինտելիջենսը չունի, ասենք այդ դերասանը մեկ է փռշտաց, ինքը պետք է կմիացնի այդ լույսը, այդ բոլորը տեսնում են դերասանը փռշտաց այդ բանին։ Դերասանի համար է դա անակնկալ, որովհետև միջև այդ վայրկյան առաջ լույսը իր առաջ կար, ինքը ենթադրում է, որ ինքը կարող է փռշտալ։ Ուզում ասեմ, այդ բոլոր նրբությունները ինչ որ ձևով որ խոսում եք բաների հետ, այդ հարցերը չեն առաջանում արդյոք թատրոնների։ Նույն նրբությամբ կարանք դիտարկենք, որ ասենք Անուշը տևում է 6 ժամ ու այդ մարդու ձեռքը հոգնել է ու ամենավերջի պահին իր ձեռքը այնքան է հոգնում, որ սուդրագա է տալի ու թողում է։ Всё, Անուշը ընկավ, ոչ մեկ չտեսավ ու այդ պահը կորավ։ Նույն ձևով մենք կարանք մարդկային ֆակտորը համաձայն եմ լինում է, ուղղակի իմ ասածը այն է, որ այդ լույսի մասնագետները իրենք տարիներով աշխատում են թատրոններում եւ իրենք համարվում են բավականին արժեքավոր մարդիկ, ինչքան խոսացել եմ ռեժիսորների հետ, իրանք այդ մարդկանց հետ շատ ջերմ եւ բարի հարաբերության մեջ են եւ ասեմ իմ Հայաստանի թատրոնում մեծ խնդիր է այդ մարդկանց գտնելը ոչ թե որովհետեւ իրենք ուզում են իրենք պատրաստ չեն մարդուն դեռ կանգնեցնեն այդ մարդը պիտի լինի արվեստագետ ինքը պիտի վերաբերվի իր գործին որպես նկարիչ որ բեմը նկարող մարդ է ինքը այդ էֆեկտը ստեղծող ազնվորությունն է ոչ թե ասես տեխնիկական մարդ որ պուշկան տանում բերում է էլի դա շատ կարևոր դերակատարում է հիմա ես ուզում ասեմ իմ զգացողությունն այն է որ շատ դեպքերում դու ձեր տեխնիկականությունը հավելյալ էֆեկտ է, բայց չի փոխարինի նա
կլրացնի միգուցե որոշ դեպքերի համար, բայց ընդհանրապես կլրացնի, դա իմ տեսքից positioning-ի հարց կա այստեղ, որքանով դուք կարողանաք փոխարինել այդ ֆունկցիան թատրոնում։ Շատ բարի, շնորհակալություն շատ, նաև ձեզ ներկայացման համար։ Եվ այսօրվա վերջին ներկայացումը IT-օգ Ռոբերտ Ալավերդյան, համեցեք։ Բարև ձեզ, անունս Ռոբերտ է, ես ներկայացնում եմ IT-օգ ընկերության IT կենտրոն Ոսկեվանում ուսուցում և աշխատանք ծրագիրը։ Մոտիկ։ Մեր ուսումնական կենտրոնը գտնվում է Տավուշի մարզի սահմանամերձ Ոսկեվան գյուղում։ Ուրեմն եկեք մի փոքր խոսենք այն խնդիրների մասին, որոնք գոյություն ունեն սահմանամերձ շրջաններում, այն խնդիրների մասին, որոնք գոյություն ունեն սահմանամերձ շրջաններում Հայաստանի ամբողջ տարածքում։ Ուրեմն այդ խնդիրներից մի քանիսը հետևյալն է. տեխնոլոգիապես թույլ զարգացած ուրեմն շրջան, որակյալ մասնագիտական կրթության բացակայություն, որպես այդպիսի, ուրեմն ինչպես նաև դժվարամատչելիությունը ուսուցման մասնագիտական։ Կարելի է նաև նշել այն, որ նորագույն տեխնոլոգիաների և IT ծառայությունների բացակայությունը, քիչ աշխատատեղեր, փոքր աշխատավարձեր և որպես արդյունքում ունենում ենք ինչ, այն որ մարդիկ պարզապես լքում են սահմանամերձ շրջանները և ունենում ենք ուղեղների արտահոսք, այսպես ասված։ Այս խնդիրներին ծանոթ լինելով մեր ընկերության հիմնադիր տնօրենը Աշոտը ուսում ավարտելուց հետո 19 թվականին որոշում է վերադառնալ Ոսկեվան և 19 թվից հետո, այսինքն 20 թվին նախաձեռնում է բացել ուսումնական կենտրոնը և 21 թվին այն վերջապես բացվում է և ընկերությունը փորձում է լուծել այս խնդիրներից մի քանիսը, այսինքն ինչը փորձում անել ընկերությունը, դա այն է, որ մատուցել որակյալ մասնագիտական կրթություն սահմանամերձ շրջանի բնակչության համար, այդ փաստացի պատրաստելով մասնագետներ IT ոլորտում, որոնք պատրաստ են մտնել շուկա, աշխատել տեղական և միջազգային ընկերությունների հետ։ Եվ ինչի արդյունքում մենք ունենում ենք այն, որ մարդիկ ունենում են հնարավորություն աշխատել հեռակա, հատկապես այս պանդեմիայի հետ կապված սահմանափակումների հետ։ Ունենում են հնարավորություն աշխատել տեղական ընկերություններում on-site կամ էլ աշխատել հեռակա և ստիպված չեն լինի վերջնական արդյունքում լքել իրենց շրջանը կամ լքել հայրենիք, ինչպես որոշ դեպքերում մենք դիտում ենք։ Լինում են դեպքեր, երբ որ մարդիկ շրջանից տեղափոխվում են Երևան, ստանում են կրթություն, բայց չեն վերադառնում շրջան, այսինքն փաստացի ունենում ենք ուղեղների արտահոսք։ Հետագայում ընկերությունը մտադիր է դառնալ տարածաշրջանում կրթական կենտրոն, մատուցել լայնածավալ IT ծառայություններ, կրթական ծրագրեր, ներառելով իր շրջանավարտներին հնարավորություն տալով աշխատել մեծ պրոյեկտների հետ, տեղական և միջազգային ընկերությունների հետ և լուծել այսպիսով մի քանի խնդիր նշվածներից։ Ուրեմն ես էլ իմանալով ծրագրի գոյության մասին որոշել եմ աջակցել Աշոտին և փաստացի մասնակցում եմ կրթական ծրագրերին։ Հարկ է նշել նաև այն, որ վերջնական արդյունքում ծրագրի իրագործման ընթացքում մենք նաև լուծում ենք ռազմավարական խնդիր, այն է զարգացնում ենք սահմանամերձ շրջանը և պահպանում ազգաբնակչությունը շրջանում։ Երկու գլոբալ տենդենցիաներ կան, որոնք որոշակի առումով նպաստում են մեր ընկերության գործունեությանը։ Առաջինը դա այն է, որ մենք բոլորս լավ տեղյակ ենք, որ IT ոլորտում մասնագետների քանակը, փաստացի պատրաստվող մասնագետների քանակը զգալիորեն զիջում է պահանջվող մասնագետների քանակին և Հայաստանը այդ թվում բացառություն չէ։ Երկրորդը դա այն է, որ Հայաստանում ներկայացված են արդեն երկար ժամանակ է ներկայացված են
մի շարք միջազգային ընկերություններ IT ոլորտից եւ մի բազմաթիվ ընկերություններ եւ ցուցաբերում են հետաքրքրություն այդ ոլորտում Հայաստանում աշխատելու համար եւ փաստացի մեր ընկերությունը փորձում է իր դերակատարը ունենալ IT ոլորտում մասնագետների պահանջի եւ առաջարկի միջև գոյություն ունեցող բացը լրացնելուն եւս Համառոտ ներկայացնեմ այն, որ 20 թվականին փաստացի ընկերությունը արդեն զբաղվել է ուսումնական ծրագրերով, ունեցել ենք 5 շրջանավարտ, 5-ն էլ աշխատում են սպայդրությամբ Հայաստանում, որոնցից մեկը Pixart-ում է աշխատում, մյուս երկուսը մեր մոտ են աշխատում։ 21 թվականից արդեն օֆիցիալ ընկերությունը բացվել է, ունենք 22 ուրեմն ուսանողները բաժանված են երկու խմբերի՝ մեծահասակների խումբ եւ դպրոցականների խումբ։ Հարկ է նշել, որ այս պայդրությամբ տեխնիկական որոշ խնդիրներ ունենք կահավորման եւ գույքի հետ կապված, ինչը որ հույս ունենք կլրացնենք ֆոնդի ֆինանսավորման միջոցներով։ Ուրեմն անցնենք առաջ, մի փոքր խոսենք մեր բիզնես մոդելի մասին։ Ինչպես տեսնում եք, մեր բիզնես մոդելը ունի հիմնական 4 ուղղություն։ Դրանցից առաջինը դա, ինչպես ասացի, որակյալ մասնագիտական կրթության մատուցումն է, որպեսզի պատրաստենք մասնագետներ շուկա մտնելու համար։ Այս ուղղությունից մենք ուղղակի ֆինանսական եկամուտներ չենք ակնկալում, բայց հաշվի առնելով այն փաստը, որ ուսուցումը անվճար է եւ մենք կարճ ժամանակում մի վիճակի կլինենք մասնագետներ պատրաստել, այդ մասնագետներից մի մասին մի վիճակի կլինենք ներառել, համալրել մեր շարքերը մյուս պրոջեկտների համար։ Հաջորդ ուղղությունը այդ միջազգային եւ տեղական կազմակերպությունների հետ աշխատելն է, իրագործում ենք տարատեսակ պրոյեկտներ եւ այս ինչպես նաեւ ներգրավում ենք մեր շրջանավարտներին, այս ուղղությունը մեզ համար հիմնականն է եկամտաբերության առումով։ Հաջորդ մեր ուղղությունը ուրեմն սեփական պրոյեկտներն ենք ստեղծում ենք նախագծում եւ իրականացնում ենք սեփական պրոյեկտները նույնպես ներգրավելով մեր շրջանավարտներին, հնարավորություն տալով փորձ ձեռք բերել։ Այս ուղղությունը եւս եկամտաբեր է մեզ համար։ Հաջորդ ուղղությունը այդ մասնագիտական short, այսպես ասած, training-ներն են կազմակերպությունների համար արդեն։ Օրինակ տեղական կազմակերպությունների համար անպարտադիր չէ IT ոլորտից։ Այն դեպքերում, երբ որ ունենք ավագ սերնդի ներկայացուցիչներ, որոնք կարիք ունեն ինչ-որ տեխնոլոգիայի կամ hardware, software, այսպես ասած, տեխնոլոգիաների հետ աշխատելու հետ խնդիր։ Կարծում եմ հարկ է նշել, որ այս պայդրությամբ մեր սեփական պրոյեկտներից ունենք 2 պրոյեկտ, որոնք որ անցել են նախագծման փուլը եւ գտնվում են այժմ իրականացման փուլի մեջ։ Մեկը միտված է տարածաշրջանում туриզմի զարգացմանը, մյուսը կահույքի իրագործման եւ իրացման ոլորտին աջակցելուն։ Հարկ է նշել, որ հետագայում ծրագիր ունենք համագործել տեղական տեղի դպրոցների հետ, դպրոցի ադմինիստրացիայի հետ եւ իրագործել ծրագրավորման հիմունքները դասավանդելու ծրագիր, որը որ թույլ կտա, այսպես ասած, շարունակել մեր առաքելությունը, սերմանել սերը դեպի նորագույն տեխնոլոգիաներ փոքր սերունդի համար։ Ուրեմն խոսենք մի փոքր մեր մրցակցության եւ ալտերնատիվների մասին։ Այստեղ կարող եմ նշել, որ որպես այդպիսին տարածաշրջանում ներկայացված չեն IT ընկերություններ, որոնք մատուցում են ծառայությունների այն սպեկտրը եւ որակը, որը որ մեր ընկերությունն է նախաձեռնել, ստանձնել նախաձեռնելու եւ ինչի հիման վրա կարող ենք ասել, որ այս պայդրությամբ բոլոր մեր շրջանում չկան այնպիսի որակյալ տեխնոլոգիական որակյալ տեխնիկական կրթություն եւ IT ծառայություններ մատուցող ընկերություններ։ Մեր թիմը այս պայդրությամբ բազմականակ չէ, բայց կարելի ասել, որ բոլորը ներկայացնում են տեղի հասարակությունը, ունեն աշխատանքային բավականին փորձ եւ նվիրված են աշխատանքին։ Ուրեմն անցնենք հաջորդին։ Մի փոքր խոսենք ֆինանսների մասին։ Ուրեմն, ինչպես ասացի, ընկերությունը հիմնադրվել է օֆիցիալ 21 թվականին, 21 թվականի ուրեմն մեր եկամուտը կազմում է 3.450.000 դրամ, որը որ հիմնականում գեներացվել է հետևյալ պրոջեկտների հաշվին։ Ֆոնդից ակնկալում ենք
այս գումարի 5.050.000 դրամի 75%-ը, որպեսզի կարողանանք ձեռք բերել անհրաժեշտ ուրեմն նյութական եւ ոչ նյութական ռեսուրսները, որպեսզի շարունակենք մեր գործունեությունը, բարելավենք տեխնիկական պայմանները ուսանողների համար եւ ի վիճակի լինենք գեներացնել այն գումարը, որը որ մտադիր ենք ձեռք բերել 22 թվականին։ Այստեղ ինձ թվում է հարկ է նաեւ նշել այն, որ պրոյեկտի հաջող իրագործման արդյունքում մենք լուծում ենք մի շարք խնդիրներ, այսինքն մենք պատրաստում ենք որակյալ մասնագետներ IT ոլորտի համար, մարդիկ, որոնք ի վիճակի են տնից հեռակա աշխատել, վաստակել նորմալ գումար, ապրելու համար չլքել իրենց տարածաշրջանը։ Նորագույն տեխնոլոգիաները փորձում ենք բերել տարածաշրջան, լուծում ենք, այսպես ասած, ռազմավարական նշանակության խնդիր եւ Ներողություն ժամանակ, շնորհակալություն շատ։ Խնդրում եմ, ձեր հարցերը։ Շատ լավ բան եք ուզում անեք։ Մի քիչ խնդրի ձևակերպումը, այսինքն ինչի համար եք էս անում, որ այդ երեխաները մնան սահմանները մեր գյուղերում չգնան։ Մի քիչ կրթելու խնդիրը շատ լավ խնդիր է, որ կրթում եք իրանց, բայց ինձ թվում է դուք այդ խնդրը չեք լուծելու, որ իրանք մնան, որովհետև նամանավանդ երբ որ նույնիսկ կարողանան ռեմոտ աշխատանք գտնեն, մարդիկ ուզենալու են այն լավ ընկերություններում, որտեղ աշխատում են, իրենց շուրջն է լավ բաներ տեսնեն ու ոնց որ ավելի շատ են ուզենալու լքեն։ Համաձայն եմ։ Այդ մի քիչ այդ խնդիրը ոնց որ ինքը ռեկուրսիա է, այսինքն այդ ընկերություններ չեն բացվում, այդ սահմանամերձ գյուղերում մարդիկ սովորում են, ուզում են գնան այդ ընկերություններում աշխատեն, ուզում են իրենց շուրջ միջավայրը փոխվի ու գնում են, ոնց որ ինքը տենց մի հատ ռեկուրս է, այսինքն հենց այդ խնդրին կարծում եմ դուք նույնիսկ հակառակ կողմից եք կարող աննպաստելու, այս մի քիչ ինչ-որ բարդ բան է, էլի։ Այստեղ ինձ թվում է, այսպես ասեմ, այն մարդիկ, ովքեր որ ցանկություն ունեն աշխարհը տեսնել, ճանաչել նորագույն տեխնոլոգիաներ, այլ տեղերում եւ այլը, նրանք այսպես թե անպես հնարավորություն են գտնելու, ստեղծելու են, դուրս են գալու, բայց չմոռանանք նրա մասին, որ կան նաեւ մարդիկ, ովքեր ձգտում են երիտասարդների մեջ, նույնիսկ ես անձամբ գիտեմ, ես իմ հարազատ շրջանն է, ես այնտեղ ամեն ինչ բավականին լավ եմ պատկերացնում, ու կան մարդիկ, ովքեր ավարտելուց հետո գնացել են գյուղ, ունեն բարձրագույն կրթություն, բավականին խելացի մարդիկ են, բայց աշխատանքի բացակայության պատճառով մարդիկ չեն կարողանում էլեմենտար մինիմալ աշխատավարձ ձեռք բերել։ Այս պարագայում մեր հիմնական նպատակը կարելի ասել ավելի շատ այդ նման մարդկանց համար բարվոք վիճակ ստեղծելն է, որպեսզի մարդիկ ցանկություն ունենալով մնալ տարածաշրջանում կարողանան նաև նորմալ գումար վաստակեն, ինչը որ բնականաբար չի կանխեցնի, այսպես ասած, արտահոսքը, չէ՞ որ գոյություն ունի բնական արտահոսք, երբ որ մարդ ձգտում է դուրս գալ, եւ գոյություն ունի ստիպված արտահոսք։ Մենք այս նման պարագայում փորձում ենք ստիպված արտահոսք կանխել։ Էլի հարցեր։ Դուք սոցիալական բիզնես եք փորձում կառուցեք, կարելի է ասել, որը ընդհանուր լավ է, իսկ այն բնակչությունը, այն ոնց որ երեխեքը ձեր ասած, որ թարգետ եք անում, էլի, որ ուզում եք սովորացնեք նես բաներ, որ իրանց տեղից առանց որևէ տեղ գնալու կամ ցանկացած տեղից որտեղից որ ուզում են կարողանան լավ գործ անեն ու գումար վաստակեն ու ապրեն այնտեղ որտեղ իրանք ուզում են ապրեն ինչքան է բնակչությունը դպրոցում եք էս անում թե ինչ որ բան տենց առանձին ձեր ֆիզիկապես տեղը պետքա սարքեք որտեղ որ արվելու է չէ արդեն ունենք տեղը ունենք երկու առանձին լսարան, այսինքն աշխատանքի համար նախատեսված սենյակ, որը գործում է, ունենք լսարան, որտեղ անց ենք կազմում մեր ուսումնական ծրագրերը, այսինքն կենտրոնը բացել ենք, ունենք տարածք, ունենք ծրագիր ու մեր տարածքում իրականացնում ենք այդ ծրագրերը։ Ծրագիրը ոնց որ ով է դուք եք որոշել ինչ պետքա սովորացնեք։ Հա, մենք ենք Ինչի վրա հիմնված է այդ որոշումը։ Հիման վրա հիմնվելով մեր փորձի վրա ու նաև փորձի ոլորտում անհրաժեշտ գործիքակազմի կամ
գիտելիքների Որ ոլորտում։ IT ոլորտում ծրագրավորում։ IT ոլորտը լայն հասկացություն։ Վեբ ծրագրավորում։ Վեբ ծրագրավորում կարելի ասել, որովհետև Աշոտը բազմաթիվ տարիների փորձ ունի վեբ ծրագրավորման մեջ եւ ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ վեբ ծրագրավորման entry level-ը ամենա, այսպես ասած, հեշտն է։ Տեսեք, Հայաստանում հիմա այսպիսի վիճակ է աշխատաշուկայում, որ նորեկ աշխատուժը հիմա գերներկայացված է։ Այդ պիրամիդի ներքևի մասում կա արդեն հագեցում եւ շատեր չեն կարողանում աշխատանք գտնել։ Իսկ վերևի մասերում կա դատարկություն։ Իսկ այդ վերևի մասերի համար ոչ այնքան ծրագրում պետք է իմանալ, ընդհանրապես ինժեներական գիտելիք պետք է ունենալ, բայց դրա պետք է հենված լինի եւ խորը առարկական գիտելիքների վրա եւ որակյալ բարձրագույն կրթության վրա եւ որոշ այլ հմտությունների վրա, արդեն մարդկային այլ կարողությունների վրա, ճկունություն ուղեղի, մարդկանց հետ հաղորդվելու կարողություններ, կազմակերպելու, նպատակներին հասնելու, կամային հատկանիշներ եւ այլն, որոնք դասասենյակում չես սովորեցնի։ Որոնց մի խոսքով իմ մտահոգությունն այն է, որ միգուցե ժամանակավոր մի 2-3 տարի այսօր վաղը դեռ այդ բանը կլրացվի, էժան աշխատուժ վեբ ծրագրավորման մեջ, երբ որ ասենք սկսնակ ընկերությունները փորձում են արագ վեբ կայք սարքել, այդ տեսակի պահանջարկը, բայց դա շատ արագ հիմա լրացվելու է այդ պահանջարկը, որտեղ շատերն են հասկանում, որ դա միջոց է արագ գումար վաստակելու։ Իսկ ավելի երկարաժամկետ, որպեսզի մարդը կարողանա դրա վրա իր կյանքը կառուցել, մնա գյուղում, երկար ժամկետով կարողանա աշխատել եւ աշխատանք գտնել, դա բավարար չի։ Հասկանում եք, օրինակ ես ավելի շատ հավատում եմ այդ առումով, կներեք, որ հիմա ասած, ավելի շատ հավատում եմ Armat-Lab-ին, որը ձևավորում է բազմակողմանի անկալում IT ասածի եւ որից կարող է երեխայի մոտ արտանալ ցանկություն ինժեներական մասնագիտություն ընտրել եւ գնալ այդ ոլորտ եւ շարունակել, հետաքրքրություն առաջանա ֆիզիկայի նկատմամբ, մաթեմատիկայի, քան նեղ մասնագիտական կարողություններ տալ, որոնք շատ կար ժամանակի մեջ են արդյունավետ լինելու, իսկ հետո ինքը շատ արագ հասնելու է ինչ-որ բանի, մակարդակի եւ դրանից վեր չի կարողանա ցածկի եւ ստիպված կլինի միևնույն լքել գյուղը, գնալ քաղաք, որ լավ կրթություն ստանա եւ կմնա քաղաքում։ Ես ճիշտն ասած այնքան էլ համաձայն չեմ այդ տեսակի հետ, ես կարծում եմ, որ այդ ավելի շատ ինդիվիդուալ հարց է, մարդուց է կախված։ Մարդիկ կան, որ ստանում են բազային կրթություն, դրանից հետո վիճակի են լինում ինքնակրթության հաշվին զարգանալ, խորանալ ուրիշ ոլորտների մեջ, եւ բացի դրանից այն սկիլները, որոնք մասին դուք եք խոսում, այսինքն կոմունիկատիվ սկիլները, soft skillները, այսպես ասած ձևավորված, իմ կարծիքով դա այն բաները չի, որ ինչ որ ուսումնական կենտրոն կարող է սովորեցնել։ Ինչու եք այդպես կարծում։ Ես ավելի շատ իմ փորձի վրա հիմնվելով ենթադրում եմ, որ Իսկ ես իմ փորձի վրա հիմնվելով ենթադրում եմ, հենց դա պետք անի ուսումնական կենտրոնը։ Soft skillերը։ Գուցե ժամանակի ընթացքում մենք վերանայենք մեր այսպես ասած տեսակետը, բայց այս պայդրությամբ մենք ավելի շատ շեշտ դնում ենք վեբ ծրագրավորման համար, որովհետև էլի ասեմ պահանջարկ կա, entry level-ը փոքր է։ Ընթացքում ես խորհուրդ կտամ, զուտ խորհուրդ։ Հիմա Արցախում մի հատ նախագիծ է արվում, որը կոչվում է մինի տեխնոլաբեր, որոնք ձեր ասած լրիվ հակառակն է։ Հենց հիմնական կենտրոնացումը soft skill-երի վրա է։ Իրենք ի սկզբանե մտածում են նրա մասին մինի տեխնոլոգիա, մինի լավ, հեսա տեղ բերեմ ասեմ։ Մի խոսքով բաներ են ստեղծվում, մինի տեխնոպարկեր, որտեղ երեխքին սովորեցնելու են ոչ միայն ծրագրավորել կամ ինչ-որ բան սարքել, սովորեցնում են դա վաճառել, fundraise անել, pitch անել, բիզնեսի վերածել, ծառայեցնել համայնքի, տեղի համայնքի նպատակներին, ոչ թե գլոբալ մեկին Երևանում ծախել կամ Մոսկվայում, որը շատ ավելի խորը կարողություն է տալու հենց նրա համար, որպեսզի վաղը այդ երեխեքը ոչ միայն մնան իրենց գյուղում, այլ իրենց գյուղում ստարտափ բացեն։ Այդ ստարտափը տանեն ինչ-որ ուրիշ մակարդակի հասցնեն, ասենք աշխարհով մեկ ինչ-որ բան սարքեն, երազանք ունենան։ Ուղղակի մտածեք այդ ուղղությամբ, ես հիմա ձեզ որպես խորհուրդ եմ սա ասում, դա
կարող է շատ ավելի լավ աշխատի։ Ես մի քիչ առաջ, եթե չեմ սխալվում, նշեցի, որ ընթացքում նպատակ ունենք լայնացնել մատուցվող ծառայությունների շարքը։ Օրինակ, այս պայծրությամբ 20 ու 21 թվականին հիմնականում դասավանդել ենք վեբ ծրագրավորման համար անհրաժեշտ տեխնոլոգիական ստեկը, չէ՞։ Այս պայծրությամբ մտադիր ենք նաև մտցնել տեխնիկական անգլերեն եւ ծրագրավորում C լեզվով որպես բազային, որովհետեւ բոլորս լավ գիտենք, որ վեբ ծրագրավորողների, այսպես ասած, վեբ ծրագրավորողների թույլությունը այն է, որ նրանք մի քիչ հեռացված են hardware-ից ու հենց native լեզուներով Այստեղ մի հատ կոմենտ հանեմ ձեզ, կներեկել ընդհատեմ, իրականում տեսեք դուք այն ինչ որ սովորացնում եք դա հմտություն է, բայց ինչի կարիքը որ մենք ունենք դա գիտելիքն է եւ այսպես թե այնպես է ծրագրավորման հիմքը, որպեսզի ինքը կարողանա իրանից հետագայում, արժեք ձևավորել, դա պատկերացրեք մաթեմատիկան ու ֆիզիկան։ Այսինքն դուք ասում եք որպես գիտելիք հիմնարար C++-ը, որը կբերի վեբի, չէ, կլինի լավ մաթեմատիկայի background եւ կունենանք եւ ծրագրավորումը, դրա վրա կունենանք AI-ը, դրա վրա կունենանք մնացած ամեն ինչը։ Այսինքն տեսեք, շատ հետաքրքիր մոտեցում է ու ըստ ինձ դա կար ժամանակ, որ աշխատում էր, բայց հիմա դրա մեջ չեք։ Հիմա ամբողջ աշխարհը խոսում է AI-ի եւ այլն հազար ու մի բաների մասին, բայց դա հնարավոր է, եթե կա լավ մաթեմատիկա, բարձրագույն մաթեմատիկա եւ կա ֆիզիկա։ Ու մնացած դրանից բխող գումարած են soft skill-երը, որոնց մասին խոսվում ենք եւ այլն։ Ըստ ինձ սա skill է եւ իրականում սա բանի, առաջարկի խորհրդի կարգով ուղղակի, որովհետեւ շատ ենք էլի շփվում ու այս կրթական ոլորտի մեջ չենք ինքներս, այդ դա չի բավարարում։ Այս գուցե արժի ասենք դուք լավ մաթեմատիկա սովորացնեք ձեր աշակերտին, հավատացեք դրանից օգուտը շատ ավելի կլինի հետագայում, ուղղակի հաշվի առեք։ Մի հատ է բան ես ասեմ, կներեք, էլի մոտեցումի հարցն է։ Եվ մենք օրինակ ես տենց մի քանի բիզնեսում որտեղ աշխատել եմ, մենք ամեն անգամ քաշվել ենք այդ շատ արագ ծրագրավորող դառնալ ուզեցող մարդկանցից, որոնք երբ որ հասել է վիճակը նոր բարդ խնդիր է պետք եղել տալ, չեն կարողացել բարդ խնդիրները լուծել։ Իսկ ինչի՞ց է դա գալի, որտեվ մոտեցումը հենց դա է, շատ արագ, շատ հեշտ, որտեվ վեբ ծրագրավորումը հեշտ է, մտնել ոլորտ։ Այդ մտնել ոլորտը տենց համ այդ ուսանողի երեխայի համար է վատ, որտեվ ինքը շատ արագ մտնում է, հիմնական ֆունդամենտալ բաները չի սովորում։ Բիզնեսի համար լավ է, որտեվ երկարաժամկետ ինքը չի կարողանում ստավկա դնի, այսպես ասած, այդ մարդու վրա։ Այդ երկու խնդիրը ավելի շատ բացասական էֆեկտ են ունենում երկարաժամկետում, քան լավ էֆեկտ, դրական էֆեկտ են ունենում։ Ստեզուտ տենց մտածելու բան է, էլի, ձեր համար, որ ես համաձայն եմ։ Շատ բարի մեկնաբանությունը, խնդրում եմ կարող եք վերջում շարունակել։ Շնորհակալություն շատ։ Նախ եւ առաջ կցանկանայի, որպեսզի մենք ինքներս մեզ ծափահարենք, քանի որ այսօր 8 թիմեր ներկայացան եւ լսեցին ժյուրիի կարծիքը եւ շնորհակալություն իհարկե ժյուրիի անդամներին բոլորին իրենց կարժեքավոր կարծիքների եւ մեկնաբանությունների համար։ Նշենք, որ մարզային դրամաշնորհերի շրջանակներում ունենք 15 թիմ եւ այսօր ներկայացան 8-ը, վաղը արդեն կլսենք 7 թիմերի ներկայացումները։ Շնորհակալություն, ստեսություն։